Եթերում շաբաթվա ամփոփ լրատվությամբ 911 հաղորդաշարն է։ Բարև ձեզ։ Օրական 1500-ից 2500 ահազանգ արտակարգ դեպքերի եւ պատարտների վերաբերյալ, սակայն բազմաթիվ են կենցաղային բնույթի այնպիսի դեպքեր, որոնցից կարելի է գլուխանել նաեւ առանց փրկարարների։ Ընդունել տեղեկատվությունը, վերլուծել, սինթեզել, հրատապ որոշում կայացնել և կազմակերպել արձագանքումը, օգտվելով շտեմարաններից և ծրագրային փաթեթներից։ Լուսինե Բազենյանը ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնի 911 ծառայության օպերատոր է աշխատում արդեն 5 տարի։ Փորձում ենք ոչ միայն օգնել ահազանգողներին, նաև մաքսիմալ կերպով փորձում ենք ուղղորդել մեր հրշեջ փրկարարներին, ինչպես արագ հասնեն կանչի վայր, ինչպիսի օգնություն է ակնկալում քաղաքացին մեզանից, որպեսզի նրանք էլ մինչև դեպքի վայր հասնելը արդեն կարողանան հասկանալ, թե ինչ մոտեցում պետք է ցուցաբերեն, այնտեղ գտնվողը ինչպիսի իրավիճակում է գտնվում։ ԱԻՆ-ը հորդորում է 911 զանգելու դեպքում չխուսափել օպերատորի հարցերին պատասխանելուց։ Հարցաշարերն ինքնանպատակ չեն, դրանք հատուկ մշակված են յուրաքանչյուր դեպքի համար։ Այդ պահին շտապողականություն չցուցաբերեն, որտեղ իրենց թվում է այդ արտակարգ դեպքը իրենց մոտ ամենաարտակարգն է, եւ շտապում են արձագանքման ընթացքի վերաբերյալ տեղեկություն ստանան, բայց մինչեւ այդ պետք է մենք այդ հարցաշարերի միջոցով հասկանանք ստեղծված իրավիճակը, որպեսզի կարողանանք դրան համարժեք արձագանքում կազմակերպենք։ Դրա համար հորդորս է հնարավորինս պատասխանել հարցերին, օգնել օպերատորներին, որպեսզի կարողանանք հասկանանք ստեղծված իրավիճակը։ 911-ում լուսինեների պակաս չկա։ Լուսինե Հովանեսյանի դեմքին անկախ օգնացությունից միանգամից ժպիտ է հայտնվում, երբ մտաբերում է 10 տարվա ընթացքում քաղաքացիներից լսած անթիվ շնորհակալական խոսքերը։ Շնորհակալությունների առաջին ալիքը ստանում ենք իհարկե մենք, բայց անհապաղ փորձում ենք փոխանցել տղաներին, խմբերին, որով ավելի կոգևորվեն տղաները, ավելի կոգեշնչվեն եւ շատ ավելի լավ կաշխատեն հետագայում։ Ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնի 911 ծառայությունում օրական 1500-ից 2500 ահազանգ է ստացվում։ Արտակարգ դեպքերն ու պատահարները 100-ից 150-ի միջակայքում են տատանվում, սեզոնայինության պայմանավորված։ Լինում են նաև ճանաչողական զանգեր։ Քաղաքացիներին հետաքրքրում են եղանակային կանխատեսումներն ու ճանապարհների վիճակը։ Մեծ թիվ են կազմում կենցաղային բնույթի կանչերը, այդ թվում փակ դռների վերաբերյալ։ Արտակարգ իրավիճակների նախարարությունը հիշեցնում է, որ փակ դռները բացել է փրկարարների գործառույթների մեջ չի մտնում։ Ղեկավարության բարի կամքի դրսևորմամբ մենք օգնում ենք քաղաքացիներին, բացում են բնակարանների դռները, բայց ամենևին արտակարգ իրավիճակների նախարարության փրկարարի ծառայության գործառույթ չի։ Խնդրեմ քաղաքացիներին, որ այն ահազանգերը, որոնք իրենք էլ տեսնում են ահազանգ չի, չզբաղացնեն եւ մեր մարտական հաշվարկներին թողեն ավելի արտակարգ դեպքերին սպասարկելուն։ 911-ում զավեշտալի զանգերի պակաս եւս չի լինում։ Օրինակ հենց այսօր ստացել ենք զանգ, դա ահազանգ չի իհարկե, որ քննության են մասնակցում եւ իրենք խնդրում են, որ իրենց տեստային հարցաշարերին մենք օգնենք պատասխանելու։ Դե բացատրեցինք, որ դա չի թույլատրվում օրենքով, թե չէ սիրով կօգնենք իրենց։ Կեղծ զանգերով մի զբաղեցրեք օպերատորներին, յուրաքանչյուր վարկյանը թանկ է մարդկային կյանքի կամ գույքի փրկման համար։ Հիշեք փրկության հեռախոսահամարը 911։ Շունը մարդու լավագույն բարեկամն է, շատ դեպքերում նաև փրկիչը։ Փլատակներից մարդկանց դուրս բերում, պայթուցիկ առարկաների որոնում, աշխատանքներում ներգրաված են կինոլոգիական ջոկատի շները։ Մանրամասները ռեպորտաժում։ Ծանոթացեք, Ջեքն է։ Վեցամյա Հովաշունը ծառայում է արտակարգ իրավիճակների նախարարության հատուկ նշանակության փրկարարական աշխատանքների իրականացման կենտրոնում։ Կյանքի ընթացքում մասնակցել է փրկարարավորոնողական տասնյակ օպերացիաների։ Ջեքը մեր հնաբնակներից է, մեր ամենասիրելի, չնայած բոլորները մեր սիրելիներն են, բայց Ջեքը մի քիչ ուրիշ է, մեր ամենասիրելին է, որոնողական փրկարարական շուն է։ Վերջերս նույնիսկ Ղարաբաղ է գնացել, շատ լավ համահունչ է իր կինոլոգի հետ, շատ ենթարկվող, լսող, կատարող, մի խոսքով մեր գերազանցիկների շարքում է, կարելի ասել։
Փրկարարը որոնողական աշխատանքները դժվար է պատկերացնել առանց հմուտ կինոլոգների և 4 քոթանիների մասնակցության։ Հատուկ նշանակության փրկարարական աշխատանքների իրականացման կենտրոնում է տեղակայված կինոլոգիական ջոկատը։ Կինոլոգիական ջոկատում ունենք 11 շուն, տարբեր ցեղատեսակի, լաբրադոր ռետրիվեր և արևելաեվրոպական գերմանական հովաշուներ։ Մեկ շունը ունենք բելգիական հովաշունը, որը դեռ փորձաշրջան է անցնում։ Կենտրոնի յուրաքանչյուր 4 քոտանի յուրօրինակ է, վարժեցվում է ըստ տարբեր մասնագիտական առանձնահատկությունների։ Ունենք շներ, որոնք ման են գալիս պայթուցիկ նյութեր, և շներ, որոնք ման են գալիս կենթանի մարդ, ինձ հիմա կենթանի մարդ բացք տարածքներում և փակ տարածքում։ Կենտրոնացել ենք փակ տարածքների վրա, փլուզումների, երկրաշարժերի դեպքում, էլի։ Հետագայում այս նույն շները, որոնք մարդում ման են գալիս փակ տարածքներում, կարող նաև դրա վրա աշխատանքներ անում են, կարող նաև մարդում ման գալ բաց տարածքներում։ Մի քիչ ավելի առաջ, որ գնան, դիակ մանե կող շունել, դիակ թմբրող շունել ենք անպայման ուզում պատրաստել, որովհետև ցավոք սրտի պատերազմական երկրում ենք ու շատ հնարավոր է, մեզ շատ պետք կդա։ Ինչպես է կատարվում փրկարարական շների ընտրությունը, կան հստակ չափորոշիչներ։ Եթե շան համար հանգիստ մնավորություն ունի, առաջին գեր իրալարվածությունը լինում է, երբ որ խաղալիք է տեսնում, միանշանակ մերն է ենել հենց որոնողական աշխատանքներում, էլ որովհետև այդտեղ մեզ պետք է, որ ինքը ինչքան ակտիվ լինի, ինքան լավ, ինքան և մեզ համար և իրա համար լավ։ ՀՆՓԱԿ-ի յուրաքանչյուր փրկարար շուն պարտավոր է ենթարկվել հրահանգների, դրա համար կինոլոգները քրտնաջան աշխատանքներ են իրականացնում մարզումների տեսքով։ Շների հետ աշխատում ենք 4-ը 1 հերթափոխով ենք աշխատում։ Անհրաժեշտության դեպքում նաև կարող ենք ամեն օր աշխատել։ Կուրսերի ժամանակ, այդ հերթափոխների ժամանակ երկու տիպի պարապմունք ենք անում, հիմնական և մասնագիտությունը, այսինքն նստել, կանգնել, պարկել, մոտենալ, հեռանալ, գնալ իր տեղը և իր մասնագիտությունը, այսինքն մարդ փնտրելը կամ փայտուցիկ նյութի պարապմունքները։ Կենթանիներն ու վարժեցնողները նաև մասնակցում են տարբեր վարժանքների, այդ թվում հանրապետությունից դուրս։ Այդ ընթացքում փրկարարշները փնտրում և գտնում են պայմանական տուժածների, տեղեկացնում կինոլոգներին ազդանշանի միջոցով։ Վերապատրաստում անցնում ենք պարբերաբար։ Լավագույնը, երբ որ մասնակետը գալիս է ու ամբողջ ճոկատի հետ է վերապատրաստումն անցկացնում, սկսած պետից մինչև կինոլոգ նոր ընդունված, որովհետև մենք բոլորս նույն ինֆորմացիան միաժամանակ ենք ստանում, կարողանում ենք իրար հետ քննարկել, մասնակետի հետ քննարկել, դա լավագույն տարբերակն է։ Շների հանդեպ հոգատարությունը չի պակասում, նույնիսկ երբ այլևս նրանք չեն մասնակցում փրկարարական աշխատանքների տարիքի պատճառով։ Մինչև 10 տարեկան կարող ենք թողնել աշխատանքի մեջ։ Դրանից հետո է ֆրանսմե թոշակի լավագույն վիճակը գնում է իր տիրոջ մոտ, իր կինոլոգի մոտ, արդեն անցնում է տնային, էլի ոնց որ պահման։ Ջեյքը, Ռեքսը, Ռոկին և մյուսները ծառայության ողջ ընթացքում արժանացել են տարբեր մրցանակների։ Շաբաթվա ընթացքում գրանցված արտակարգ դեպքերի մանրամասները քրոնիկոնում։ Արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայության ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնն ամփոփել է շաբաթը։ Հուլիսի 1-ից 7 ընկած ժամանակահատվածում գրանցվել է 817 դեպք, որից 433-ը արտակարգ, այդ թվում 280 հրդեհի, 2 փլուզման, գրանցվել է 198 կենցաղային կանչ։ Տեղի է ունեցել 112 ճանապարհ տրանսպորտային պատահար, որի արդյունքում տուժել է 135 մարդ։ Արձանագրվել է թունավորման 15 դեպք։ Հրդեհները շարունակում են գերիշխել։ Հուլիսի 6-ին հրդեհ է բռնկվել Երևանի Նուբարաշեն թռչնաբուծական ֆաբրիկայի տանիքում։ Հայտարարվել է հրդեհի բարդության 1 բիսկանչ։ Դեպքի վայրը մեկնել Երևան քաղաքի փրկարարական վարչության հրշեջ փրկարարական ջոկատներից 4 մարտական հաշվարկ և ավտոսանդուղ։ Այրվել է մոտ 2000 հակ անասնակեր։ Հուլիսի 8-ին նույն տարածքից կրկին հրդեհի ահազանգ է ստացվել։ Դեպքի վայրը մեկնել 3 մարտական հաշվարկ։ Հրդեհաշիջման և փրկարարական աշխատանքների կազմակերպման մարզի հերթապահ խումբը։ Հուլիսի 6-ին Տավուշի մարզային ճգնաժամային կառավարման կենտրոն տեղեկություն է ստացվել, որ Կոթի յուղում այրվում է խոտածածկ տարածք։ Այրվել է մոտ 50 հեկտար խոտածածկույթ։ Հրդեհաշիջման աշխատանքներին մասնակցել է 32 փրկարար ծառայող և Կոթի յուղի 15 բնակիչ։ Հուլիսի 4-ին Սյունիքի ներքի Խնձորես գյուղի սահմանային տարածքում այրվել է մոտ 15 հեկտար խոտածածկույթ։ Դեպքի վայրը մեկնել հրշեջ փրկարական ջոկատից 2 մարտական հաշվարկ։ Հրդեհը մեկուսացվել է, գյուղի բնակիչների կողմից սահմանվել է հերթապահություն։
Խոտածածկույթի հրդեհի դեպք է գրանցվել նաև Գյումրի քաղաքի Մուշ երկու թաղամասում, արվել է մոտ 10 հեկտար խոտածածկույթ։ Դեպքի վայրում աշխատել է մարզային փրկարարական վարչության ՀՇՉ փրկարարական ջոկատներից 3 մարտական հաշվարկ։ Բոլորս էլ գոնե մեկ անգամ անզգուշաբար այրված ստացել ենք։ Այրվածքի աղբյուրները հանդիպում են ամենքայլափոխի՝ տաք ջուր, տաք առարկաներ, կրակ եւ այլն։ Ինչ չանել այրված ստանալու դեպքում։ Լսենք մեր մասնագետին։ Որ դեպքում կարող է առաջանալ այրվածք։ Այրվածքների առաջացման պատճառները տարբեր են, սակայն առավել հաճախ հանդիպում են ջերմային, քիմիական եւ կենցաղային տարբերակները։ Տարբերում ենք այրվածքի առաջացման 4 աստիճան։ Առաջին աստիճանի դեպքում լինում է մաշկի կարմրացություն, պարզապես թեթևակի կարմրացություն է լինում։ Երկրորդ աստիճանի դեպքում կարմրացությանը միանում է նաև ենթամաշկային ճարպային վիճանքի ախտահարումը, որը արտահայտվում է բուլայի առաջացմամբ։ Երրորդ, չորրորդ աստիճանների դեպքում բնականաբար արդեն այնտեղ համակցված ախտահարում է լինում, խորը վերքեր են առաջանում, անոթային շերտի վնասում, ընդհուպ մինչև հյուսվածքների մեռուկ Առաջին օգնությունը այրվածքների դեպքում։ Կախված աստիճանից առաջին օգնությունը տարբեր է լինում, բնականաբար ավելի մեղմ աստիճանների դեպքում, ավելի թույլ վիճակում, բնականաբար արվում են ընդհանրը ցավի մեղմում։ Եթե հարկա է մաշկի կարմրություն, ջրի, սառը ջրի շիթով լվացումներ ենք անում սառույց, բայց ոչ անմիջապես մաշկի վրա, այլ թանզիվով փաթաթած։ Իսկ եթե ավելի խոր է վերքեր են, որ անոթային շերտի վնասում, բնականաբար արդեն դիմում ենք համապատասխան բժշկական հաստատություններ։ Ձեր հորդորը քաղաքացիներին։ Արվածքների ժամանակ որպես առաջին օգնություն խորուրդ չի տրվում օգտագործելու այնպիսի յուղեր քսուկներ, որոնք որ նախատեսված չեն արվածքների համար, ինչպես նաև կիրառել արվածքի տեղում ալյուշ կամ ձվի սպիտակուց կամ փորձել ծակել բացել բշտերը կամ էլ արդեն իսկ չորացած կեղևացած վերքի մասունքները պոկելը։ Այսօրվա համար այսքանը, հետևեք 911 հաղորդաշարին յուրաքանչյուր ուրբաթ առաջինի լրատվական ալիքի եթերում։ Thank you.